Աղուհացով Անուշ տրամադրությամբ բարի երեկո Armenia TV-ի շատ սիրելի հեռուստադիտողներ, ուրախ եմ, որ միացել եք մեզ, իսկ ես աղուհացով այսօր դիմավորելու եմ շատ հետաքրքիր հյուրերի եւ վստահ եմ ձեզ մոտ առաջանալու են շատ հետաքրքիր էմոցիաներ եւ այսպես Ռուբեն Հովանիսյանին անհնար է չհիշել տարբեր հեռուստաշոուներից, տարբեր հեռուստանախագծերից եւ մշակույթի գործիչ լինելով տարբեր մշակութային նախագծերից, իսկ նրա որդին արդեն Կարո Հովանիսյանը տարբեր սերիալներից, որը ձեզ համար չափազանց հարազատ է դարձել։ Դե ինչ, դիմավոր ենք սիրով Կարո Հովանիսյանին եւ Ռուբեն Հովանիսյանին, բարով եք եկել։ Ես ձեզ աղուհացով կդիմավորեմ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Պարոն Հովանիսյան, վստահ եմ ձեզ դիմավորել են աղուհացով։ Այո, սա սիմվոլիկ բնույթ է կրում, սա հարգանքի, պատվի եւ փառքի նշան է, որ դիմավորում են հյուրերին։ Ինչպե՞ս եք, պարոն Հովանիսյան։ Լավ, լավ, շնորհակալ։ Դե ի՞նչ, համեցեք այստեղ, բարով եք եկել։ Նախ սկզբից ուզում եմ իմանալ, հայր եւ որդի, դուք խոհանոցում լավ եք պատրաստում, թե ոչ։ Եղեք անկեղծ իհարկե։ Կրիվ եք տալիս։ Կրիվ եք տալիս։ Խոհանոցի եթափ։ Մինչ մոտ մի քանի բան կա, որ շատ լավ աստացվում, ամառային աղցան, որ ես պատրաստում շատ ընտիր, հենց հետո փոքր ժամանակ երեխեքը մեծ, ասենց, ամանների մեջ էի սարկում, բայց երեխաները գալիս էին ուտումին, ասենք 1-2 կիլո պանիր կգնար, ասենց, ֆիրմային ուտեսնա, ձվածեղի չեմ բողոքում, կարամ այդպես գլուխ կուղա։ Դա է իր վերջը։ Ես դու կարո։ Ես այս վերջին ժամանակներում, որ մի քիչ գործունեությունս էլ է փոխվել կապած ռեստորանային գործի հետ, մի քիչ սկսել եմ ավելի շատ խոհանոցից ինչ-որ տեղ գլուխ անել, այսօր կփորձենք պատրաստել հենց այն, ինչ որ մեր աշխատանքի ընթացքում խոհանոցում մեր ռեստորանային բիզնեսում մատուցում ենք։ Պատրաստ համեր են գտելու շատ։ Չգիտեմ, ես իմ հետ վերելն եմ, որ ձեր գրքույկը հանեք, որ հեռուստադիտողները տեսնեն, լինենք մաքսիմալ անկեղծ մեր հեռուստադիտողները։ Բայց ես էլի անկեղծանամ, հա՞, Թավիճը։ Էնպեսի, որ իմ ձեռքը բան այն սկիզբը մի քիչ կատակարից, ծվացեղի եւ ամառային աղցանի հետ։ Համենայնդեպս գիտեմ մի բան, որ ձերքս ինչին կպցնում եմ, ստացվում է։ Ինչ նախաձեռնում եմ, ստացվում է։ Դա է մաքսիմալիզմը։ Միասին երեքով արդեն, ոչ թե երկուսով, դուք մեզ օգնում եք։ Ես ձեր շեֆը։ Լավ։ Ձեզ պետք է դանակ տաշտակ գործը սկսելու համար, սիրով կտամ։ Պարոն Հովանիսյան, շատ հետաքրիր բան ասացիք, որ այն ժամանակ Բաքում երեխաներին համար ընդհանուր աղցան էիք պատրաստում։ Դա հրաշալի ավանդույթ է Երևանյան։ Դուք որ թաղամասում եք ծնվել, մեծացել, հետաքրքիր է։ Ես ծնվել եմ Բաղրամյան, փողոց Կոմիտաս Արամ Խաչատրյան պատանեկությունս, այնուհետև կրկին վերադարձել եմ այդ ծննդավայր փողոցս, այտենց ասեմ, Բաղրամյան։ Բաղրամյան 62, ծնվել եմ Բաղրամյան 60-ում, այնուհետև նորից Բաղրամյան 60-ում։ Այտենց ավանդույթներով լի բակ էր, հա, պահպանված էր, որ բոլորը միասին շփվեին, հին մեր պատկերացրած Երևանյան բակ դեր է։ Ավանդույթներով էր նաև մեր ընտանիք առաջին հերթին։ Մենք գաղտականների զավակ ենք, ինչպես շատերը։ Եվ տանը ամեն ինչին շատ մեծ ուշադրություն էր դարձվում։ Եվ ուտելիքին, եւ հանգստի ժամին։ Ներողություն, որտեղից եք գաղթել։ Հիմնականում Վանի։ Վանի կողմից։ Վանի կողմից եւ մեր տենց պապենական, մենք 3 գաղթ ենք տեսել պապերով, բանով։ Եվ հələ ամեն հաց ուտելու ժամանակ մի բան տուր ես էլի կտրեմ, որ ինձ հետ աչքի լինի։ Գործը բաժանենք, այո։ Հա։ Դու օգնելես։ Ես եմ երկար եմ կտրել։ Այս պարագայում ծնվա իմ օգնությունը կլինի այն, որ դուք ինչ ուզեք ես ձեզ։ Կլոր, կլոր։ Կլոր, կլոր։ Կլոր։ Բարի։ Տեսա օրինակ։ Հա, թռնում էր արդեն միանգամից բնի։ Ես գիտեի, որ կլորը ուղակի Իրան էի խոսած։ Խոսեցի։ Կարո, հետաքրքիր է, դու արդեն ծնվել ես մի ընտանիքում, որը մշակույթի մեջ է եղել։ Մեր կյանքը ուրիշ է, որ մենք ծնվում ենք մի ընտանիքում, որը մշակույթի հետ կապ չունի, ուրիշ է, որ քո հայրը անդադար այդ թեմաների մեջ է, վստահ եմ, ընկերներն էլ, ովքեր որ եկել են, դու այդ ընդհատ մի խոսակցություն ես լսել, կհիշես հետաքրքիր դրվագներ։ Դե, գիտեք ոնց է։ Ոչ թե դա պարտադրված է դառնում արդեն, որ դու էլ շարունակ ես այդ գործը, այլ այդպես ստացվում է, որովհետև դու լինում ես ինչ-որ բանի մեջ, անդադ այդ խոսակցությունների մեջ, մարդկանց մեջ, ու դա ես տեսնում, ու դա է լինում քո համար լավ, դա է լինում քո համար ընդունելի, հա, ու դու այդտեղ ես արդեն ուզում քեզ տեսնես։ Մանավանդ եթե շատ հեռու չես ընկնում, հերիքա։ Մանավանդ եթե շատ հեռու չես գնում քո արմատներից։ Հերիքա, բայց շատ-շատ է։ Պարոն Հովանիսյան, ինչպեսին է ձեր փոխհարաբերությունները ձեր որդու հետ, դուք հաշտ եք, թե երբեմն նաև սերնդափոխության հետ կապված խնդիրներ կարող են լինել բանավեճեր։ Միապաղաղ մեր հարաբերությունը չի կարա լինի, մշտապես ինքը լավ չի կարա լինի եւ միանշանակ չի կարա լավ լինի։ Չէ, միանշանակ հենց հարաբերություն, իհարկե,
եթե մենք իրար առջև չենք դնում խնդիրներ, մեր հարաբերությունները զարգացում չեն ունենում։ Ի առաջինը որպես հայր եւ որդի, երկրորդը նաեւ որպես գործընկերներ։ Շատ լավ օրինակ է նաեւ մեր հեռուստադիտողների համար։ Կոնֆլիկտները, թեկուզ եւ այդ փոքր կոնֆլիկտները իրականում օգնում են ավելի առաջ գնալուն, ավելի, հա, չգիտեմ, ես համրապնդելուն, կարծիք ձևավորելուն, կարևոր է դա շատ, որովհետեւ մենք տարբեր ժամանակներ ներկայացնող սերունդներ ենք, այդ բախումը միշտ կա։ Բախումների ժամանակ հաճախ ես լռում եմ շատ երկար, բայց հետո խոսում եմ, հա։ Թույլ տալիս եմ, որ արտահայտվի։ Հետո ես էլ ունեմ իրենի շատ բան սովորել։ Պարոն Հովհաննեսյան, ձեզ բարկացած մի տեսակ չենք պատկերացնում։ Ես ամեն դեպքում ականաբար է, բախտաբար ականատեսը չեմ եղել։ Ամբողջ ճանապարհին ես ինձ համոզում եմ, որ պիտի ժպտամ հաղորդում։ Եվ ոնց որ թե ստացվում։ Պապան բարկանալուց շատ լավ է, ուղղակի որ հասավ դրան, ավելավա չհասնի։ Հա, այն որ ավելի լավ։ Այնպես որ ինչի մարկասնիկ։ Թե չէ պրավ։ Պլաստիկից ինչ որ տարայա։ Կարո՞ղ է ավելի հարմար լինի մեջ ընդհանուր։ Մենք են աղ բիբար։ Աղ բիբար, խնդրեմ, մենք Մարանիկ ընկերության աղ եւ պղպեղն ենք օգտագործում, իդեպ յոդացված աղ, որովհետեւ տարածաշրջանում չունենք ծով եւ հետեւաբար ունենք յոդի պակաս։ Համեղ կերակուրներ պատրաստելու համեղ գաղտնիկներից մեկը համեղ բաղադրիչներն են։ Պատրաստման ընթացքը կրկնակի հաճելի է դառնում, երբ օգտագործվող մթերքը մաքուր է եւ հատընտիր, իսկ տեսականին բազմազան։ Մարանիկը հավատարիմ է այս սկզբունքներին եւ արդեն 20 տարի առաջատար է հայկական շուկայում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Կարո՞ղ կպատմես, ինչպես դու հայտնվեցիր հեռուստատեսությունում եւ արդյոք քո հայրիկի ներդրում այդտեղ եղել է թե ոչ։ Այո, հեսա կասեմ ինչպես։ Ես սովորում եի Թատերական ինստիտուտում, բայց մի ավելացում անեմ։ Ինչեւ Թատերական ինստիտուտ գնալը, Կարոն նախ ընդունվեց իրավաբանական, որտեղ փոքրուց կամ այդ պատանի տարիքում ինձ ասում էր, որ ինքը ուզում է դառնա իրավաբան։ Ամենայն դեպս մեր ընտանիքում միջավայրը, հա, ասում էր Ընդունվել ես իրավաբանական։ Պատմություն ես հանձնել քննություն, թե անգլերեն։ Պատմություն։ Անգլերեն եւ պատմություն։ Անգլերեն եւ դե միշտ պատմություն հանձնողներին ես ծափահարում եմ, ճիշտ ասած, այդ դա հերոսական աշխատանք է։ Այն առարկան, ինչը, այսինքն պատմություն ու աշխարհագրությունը մշտապես եղել են ամենալավ առարկաներից։ Բարձր գնահատականների ներքո։ Ինչ եք ասում, պարոն Հովհաննեսյան, ընդհատեցինք։ Ես երբեք չեմ բռնացել իմ երեխաների ընտրության վրա, չեմ պարտադրել իրենց ընտրությանը։ Ես մտածում էի, որ կարող կգա իմ հետքով, քանի որ տան ավակն է նաև, հա, իմ հետքերով կգա, բայց որ ասեցին, բան, իրավաբանական ասի խնդիր չկա, այնուհետև ինքը երկե։ Դուք այն ռազմական դրագրություն եք սովորել, իդե, պարոն Հովհաննեսյան, ռազմական դրագրություն մեր երկրում քչերն են, որ հենց այդ նեղ մասնագիտական ուղղությունն են ընտրում ժուրնալիստիկայի մեջ։ Ինչպես ստացվեց, որ ընտրեցիք այդ ժուրնալիստիկայի մեջ կարևոր ուղղությունը։ Դա Լենինգրադում էր, իմ ծառայության ժամանակ էր, ես ծառայել եմ Լենինգրադ, ես սովորել եմ, ավարտել եմ Լենինգրադում, այն ժամանակ Լենինգրադ էր, մեր ժամանակ հիմա Սանկտ Պետերբուրգ։ Ցուցակը նայում ա կարոտ։ Ծառայության ես գնացել եմ կամավոր, ոչ թե հիվանդության պատճառով էր, որ ազատում էին ինձ ծառայությունից, այլ ուղղակի որպես մասնագետ եւ այլ sense պետությունը կուլտուրայի ինստիտուտ այն ժամանակվա ինձ տարեկետումներ էր տալիս։ Դե, խնդրեմ, սա սովորական դիտայով նայել ձեր։ Կարո՞ղ չպատմեմ, կարո՞ղ։ Չէ, իհարկե, մեզ հետաքրիր է մանավանդ։ Հետպես։ Սովորական։ Այո, սովորական։ Մանավանդ որ մեր երկրում ինքներդ գիտեք, ոչ քիչ ժուրնալիստներ են, որոնք հենց ռազմական ժուրնալիստի հետ այդ ուղղությունը ընտրում են։ Հետագայում դուք աշխատեցիք ձեր մասնագիտությամբ, ասենք հոդվածներ, ռեպորտաժներ ունեմ։ Շատ, հա։ Ձերխովանակ։ Դու կարող ես այստեղից օգտվել նաև։ Լենինգրադի զինվորական տարածաշրջանում, այդպես ռուսերենից թարգմանեցի ոնց որ Լենինգրադի վայրն օկրուգ, հա։ Այնտեղ կար թերթ, կոչվում էր նա Ստրաժը Ռոդինի։ Ես սկզբից ուսման տարիներին այդ թերթի, ուրեմն, ոչ հաստիկով աշխատողն էի, լրագրողն էի, այնուհետև արդեն հաստիկով։ Եվ ամենամեծ շատ էի մասնակցում զինվորական այդ վարժանքներին, գործողումների մեջ էի ընդհանրապես։ Այո, դուք ճանոթ եք ձեր հայրիկի կենսագրության համար։ 27-րդ համագումարի դելեգատ հասցրեցի։ 27-րդ
կոմսոմոլի 27-րդ համագումարի դելեգատ էլ հասցրեցի լինել այդ ընթացքում, բայց այնտեղ ես եղա եւ որպես զինվորական եւ որպես լրագրող։ Կուրսի ղեկավարը շատ կարևոր մարդ մասին եմ ուզում ասեմ, դա գնդապետ Պավլովն էր, սովետական միության հերոս, որ անցել էր Մոնղոլիա, Աղվանստան, ինքը շատ հետաքրքիր կոլորիտով անձնավորություն էր, սովետական միության հերոս էր եւ ընդունելության քննության ժամանակ, սա պատմեմ էլ, հետաքրքիր բան եմ ասում։ Ուրեմն գրավորը, որ հանձնեցի, այնուհետև մի երկու օր հետո թեման սա էր, ինչպիսին է սովետական ընտանիքը։ Իմ թեման դա էր ընդունելության։ Սովետական ընտանիքի մոդելը, հա։ Հա, սովետական ընտանիքի մոդելը։ Ես բան արեցի մի փոքր, այտենց թեթև ներկայացրել էի սովետական ընտանիքը, բայց անցել էի զինվորին, թե ինչպիսի զինվոր է պատրաստում սովետական ընտանիքը։ Հետաքրքիր է կապը։ Հա, շատ հետաքրքիր էր կապը, այո։ Ուրեմն, երբ որ իմ թուղթը 1-2 օրից որ տալիս են գրավորս, ամբողջը կարմիրով ուղված էր, բայց գնահատականը վերջին էջում 5-5 էր, ասում եմ, համարձակություն ունեցա հանձնաժողովին հարցնելու եւ ես դարմացա, որ ինձ տարան հանձնաժողովի մոտ։ Հա, եւ ասի, կարելի է հարցնեմ, ես այսքան քերական սխալներ եմ արել, քերականական, ինչ է 5-5 նշանակել, Պավլովին արդեն ես գիտեի, որտեւ նախնական մի քանի այտենց դասեր, ինքը նախնական դասեր, դասընթացներ մեր հետ անցկացրել էր, ինքը ասեց հետեւյալը, ասեց, քերականությունը ռուսերենի մենք ասցնենք ձեզ սովորեցնել, բայց մտածել երկու։ Երբեք։ Հանճարեղ պատասխան, որ ես ինձ մեր օրերով ապրեցի եւ ինձ ազատեցին մյուս երկու քննություններից։ Ծրագրի գործընկերն է Լեհական Հանս ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է Վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս Վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Դուք էլ կարող եք գնել ձեր նախընտրած ոճի, ձևի, գույնի կահույքը, ձեզ հարկավոր է այցելել Վեգա։ Պարոն Հովանեսյան, ունեք ընտանեկան ավանդույթներ, որ հավաքվեք, ընտրիք անեք, դա օրինակ ամսվա մեջ մի օր է, որտեղ, չգիտեմ, պապի տատիների հետ կապած, չգիտեմ, որքան է ողջ, որոնք ոչ, բայց ունեք այդպիսի ավանդույթ։ Հայրիկի եւ մայրիկի կողմից դարերով եղել ավանդույթ, որ ամեն շաբաթուր կամ ամեն կիրակի օր քույրերը, եղբայրները եւ այլն հավաքվել են իրար շուրջ եւ ճաշել են։ Շաբաթվա մեջ եղել են շատ զբաղված, դա եղել է բոլոր ժամանակներում, բայց շատ կարևոր են համարել այդ ճաշը կիրակնորյա, որպեսզի երեխաները իրար հետ մեծանան եւ կիրակի օրերը ասեն, այդ ավանդույթը մեր տանը կար շատ երկար տարիներ, ուղղակի այս վերջին տարիների հետ կապված մենք մի 2-3 տարի այդ ավանդույթը պահում ենք, բայց ոչ այդպես, ոչ միայն դուք, այլ մենք բոլորս, պարոն Հովանեսյան, իսկ ինչու՞, չէ՞ որ հիմա ավելի հեշտ է, եթե ուզենաս խորովածը կարող ես պատվիրել 40 ռուբլից վերեն, ֆինանսական մի քիչ հասանելի է, բայց ասեմ, հա, ավելի ենք քիչ շփվում իրար, եթե մենք հավաքվում ենք, երբ մենք հավաքվում ենք, աշխատում ենք չպատվիրել, որովհետև երբ որ ինքը դա այնպես ամենքը մի բան անում են, ինքը շատ համով է, հետո մենք այսպես համով էլ զրուցում ենք։ Ինձ համար շատ կարևոր էր եւ կարևոր է, որտեւ ես այդպես տեսել եմ եւ մեծացել եմ, նախ դա շփումն է իմ երեխաների հետ, իրենք ինչ արեցին անցած շաբաթվա ընթացքում։ Ես էլ պատմում եմ իմ գործերից, թե ես ինչ արեցի, որտեւ վստահեցնեմ ձեզ, որ շաբաթվա ընթացքում գրեթե չի լինում ժամանակ ամեն ինչ մանրամասն իրար ասելու, ներկայացնելու եւ այլն։ Հիմա օրինակ մի աղջիկս, որ տեղափոխվել են նաեւ աշխատանքի պահով, և ամուսնության հետ կապված, որ տեղափոխվել են Գորիս, այնտեղ են աշխատում, Գորիսում, աղջիկս կրկին մշակույթի ուրեմն բաժնումը, սցենարիստն է եւ այլն բան, շատ հարցեր ա կուտակվում, բայց մենք բոլոր հարցերի վերջնական պատասխանը եւ քննարկումը թողում ենք, երբ որ կենթանի իրար կհանդիպենք, որովհետեւ այդ ժամանակ այլ իմաստ եւ խորությամբ են կարողանում իրար հետ զրուցել, խոսել, փոխանցել իրար էներգիան կամ պատկերացումները, որ ունենք տվյալ կամ մյուս ասենք նյութի շուրջ։ Կարո՞ղ խնդրում եմ ասաք, հո հայրիկի ամենամեծ հորդորը, ամենամեծ այսպես հայրական խրատը, որը դու ստացել ես ու տարբեր իրավիճակներում դա միշտ հիշում ես, այն ժամանակ, երբ շատ ուրախ ես, այն ժամանակ, երբ մի քիչ նեղված ես, որ խորհուրդն է, որ հիշում ես։ Գիտեք, պապան այն մարդկանց դասին է պատկանում,
ով անընդհատ ինչքան որ խոսում է, ինքան անընդհատ այնպես բան ասում, որ պետք է լսել, այսինքն խորհրդի պես ինչ որ անընդհատ արտահայտություններ կա պապայի մոտ ու պետք է պապային շատ ուշադրի լսես, որովհետև ամեն ինչ կա իր խոսքի մեջ, եւ դասիրակություն, եւ խորհուրդ, մի խոսքով, այսինքն հիմա ինչ որ կոնկրետ խորհուրդ, որպես այդպես ինչ չեմ հիշում, բայց կասեմ մի կարևոր խոսք, որ պապաս շատ սիրում է։ Մարդուն ես կյանքում ինչ է պետք, մարդ։ Մարդ։ Հա, ու պետքա կարողանանք մարդ լինենք։ Մեր դիմացի մարդկանց համար։ Ես կյանքում իրականում դրա այդ բարերի մեջ շատ բան կա։ Բոլոր մեր հարաբերություններն են, մեր աշխատանքն է, ամեն ինչն է։ Այսինքն առաջին հերթին պետքա կարողանանք մարդ լինել ու հենց որպես խորուրդ մարդ մնալն է, էլի, ես կյանքում շատ կարևոր։ Շատ լավ, պահին մարդ մնալու։ Շատ դեպքերում էլ երբոր մարդ են գտնում մեր կյանքում, որ ամենաբարձրն է, որտեղ մարդ ուրիշ բան ինչպես կարող ասես, բայց ես որ մենք ողջ կյանքում մարդ ենք փնտրում, ուրիշ ոչինչ։ Կյանքի ցանկացած ժամանակատվացում այդ մարդիկ պետք են, լավ, ավարտում եմ։ Շատ կարևոր է նաև մարդկայնությունը։ Մարդկայնությունը։ Շատ կարևոր է այդ մարդու մեջ։ Լավ եղեք։ Արտակ ջան, ձեզ համար։ Շնորհակալություն։ Եվ սա արդեն դնենք տշտշացնելու։ Հա, սա դնում ենք տշտշացնելու, սոյան մի քիչ քիչ էր ոնց որ, բայց ոնց որ սխալ ենք միացրել։ Այս վերևիններն է, հա։ Հա, այդ վերևի հատվածն է, միանգամից կարող եք դնել ուղացիկ ձևով։ Հիմա հա կտրատեցինք հավը ու դնում ենք այսպես կտրատած։ Իսկ ես ասեմ այն հարցի պատասխանը, թե ինչպես եղավ, որ ես մտա հեռուստաընկերություն։ Այո, ես սովորում եի թատերական ինստիտուտում, բայց դա վավերագրող ռեժիսոր Ռուբեն Գևորքյանցի Ռուբեն Գևորքյանցի արվեստանոցում լավագույն ընկերու բարեկամ Երջանկայի հիշատակ, այո։ Այո։ Ու ընդհանրապես չէի էլ պատկերացնում, որ ես մի օր կխաղամ սերիալներում, որովհետև այդ ժամանակ իմ համար սերիալը մի քիչ ոչ այդքան հարգելի որպես արվեստագետ, որպես վավերագրող, ռեժիսոր, իմ համար սերիալը այն որտեղ սերիալ է, էլի։ Ու մի օր պապան զանգում է, ասում է՝ մի հատ կերպար կա ֆիլմում։ Շատ կարճ կերպար է, մի վերադարձ ֆիլմն է։ Հա, վերադարձ ֆիլմում 2-3 նկարանում է լինելու ընդամենը։ Ասում է, այսքան գումար ենք տալու։ Ես էլ ուսանող տղա, իսկ ինչքան գումար էին տալու կարո։ Ինչքան իշու եմ։ Ինչ ասած, ես չեմ իշու։ Մոտավորապես 30,000 էր այն ժամանակ։ 11 թվի, 10-11 թվի մասին։ Բայց կարոյի հետ առաջարկ եղավ հետեւյալ կեր։ Մենք կաստինգ էինք անում այստեղ այդ կերպարի համար եւ երբ չկարողացանք ընտրել այդպես, շատ դիմորդներ կային։ Դեթո գործընկերներ ինձ ասում են, բա ո՞նց են ջան, բա քո տղան տենց ինչի՞ քո տղային չես սերում, դե ես էլ տենց իմ ընտանիքի գործերին շատ խառնվելը սիրուն չի, ես ուզում եմ որ իմ ընտանիքի իրանով գտնի ամեն ինչ ոչ թե պապայով։ Այդպես ինձ համոզեցին, ասի լավ զանգեմ, եւ եկավ կարոն կաստինգի։ Եվ ես ներկա չէի կաստինգին եւ ինքը անցավ։ Օ՞։ Հա, բայց գիտեմ որ ձեր տղան է։ Հա, բոլորը գիտեն, ով չգիտի։ Ասացի որ չնայեք որ իմ տղան է, դուք եք առաջարկել, դուք եք կաստինգն անցկացրել եւ ընտրեք, այդպես էլ եղավ։ Կարաս գինիները ամբողջությամբ փոխեցին մեր պատկերացումները հայկական գինեգործության մասին, սահմանելով որակի եւ վարպետության նոր նշաձող։ Կարաս գինիները շարունակում են նվիրված լինել Հայաստանի գինեգործական հարուստ ժառանգությանը։ Ավելի քան 22 տեսակ գինիների հիմքում ընկած են 28 միջազգային եւ էնդեմիկ խաղողի տեսակները, որոնք աճեցվում են տարածաշրջանի խաղողի ամենամեծ այգիներում՝ Արարատյան դաշտավայրում։ Տոնենք կյանքը կարաս գինիների հետ, որը միահյուսում է հայկական ժառանգությունը միջազգային փորձի եւ նորարարական մտածողության հետ։ Կարո, ինչ է նշանակում լինել պոպուլյար, երբ դուք դրանից հետո ստացաք այդ տիտղոս, երբ մարդիկ ձեզ ճանաչում են։ Ուրիշ է, երբ դու վավերագրող ես, այդ մասնագիտությունը այդքան հանրահրճակված չէ եւ նորմալ է ռեժիսորին շատ չեն ճանաչում։ Եվ հենց այդ հանրահայտությունն էլ, հիմա անկեղծ ասում եմ, վերես նրան, որ ես մոռացա այն ինչի համար, որ սկսել էի սովորել այդ մասնագիտությունը։ Այսինքն ոչ թե դուր եկավ միայն այն, որ ինձ ճանաչում են, այլ դուր եկավ առհասարակ process-ը, ֆիլմ արտադրությունը։ Այո, նաև դուր եկավ այն ամեն ինչը, որ քեզ փողոցում տեստում են, ճանաչում են, ու դու կարողանում ես մարդկանց ժպիտ պարգևել, կարողանում ես մարդկանց լավ էմոցիաներ տալ քո խաղով, բայց կարծում եմ հերիք է, պետք չի, պապ, տեղ չկա։ Ու այդպեսի մի հատ դեպք եղա, որ դպրոցի դասատու էր, պատմել եմ, չէ՞ քեզ։ Էսի փողից։ Էստեղ Դավիթ Հաշեն։ Այն փոքրիկը Նավթաշենում դեպք եղավ, գալիս էի TV, նկարանման էի գալիս, ոտքով։ Հետևից է զայն տվեց, ասեց Էդմոն։
այդ մարդ չկար ուրիշ, ֆոտոտվեցի, ասում ես, այո, այո, դու, արի ասում։ Ձեր կերպարի անունը։ Հա, իմ կերպարին ասում, բայց ես կարոն եմ, ասում, ինչ չէ տարգրում, դու Էդմոնն ես, ուրեմն լսի ինչ եմ ասում, չգիտեմ հիմա ինձ կնայ երևի այդ մեր հայրենակիցը թե չէ, անունը չեմ հիշում, բայց ինքը դպրոցի դասատու էր Դավիթ Հաշենում, կարճ ասեմ, ասեց, նայ, տղա ջան, ասեց, դու Էդմոնն ես, իմ համար դու Էդմոնն ես, ու Էդմոնը հիմա գերի է։ Ճիշտ է, դա ասում է ֆիլմ է, կինո է, բայց դա ես գիտեմ, բայց իմ մայրը, որ 80 անց կին է, դա չի հասկանում, ու իրան թվում է, որ դու իրականում գերի ես։ Ու ասում է, ես հասկանում եմ, որ դու շուտով կարող ես կերպարով զոհվես։ Հիմա ասում է, ես քեզ փոխանցում եմ, եթե հանկարծ այդ կերպարը զոհվեց, իմ մայրիկն էլ հերոսացույցի առաջ կմահանա։ Լավ է։ Ու ունենց բան ասում։ Կերպարի ազդեցությունը սերիալի։ Ասում դե ի՞նչ ասեմ, ասում գնա փոխանցի, հանկարծ չսպանեն այդ կերպարը։ Չսպանեն այդ կերպարը։ Այդպես է, այդպեսի դեպքեր շատ են եղել։ Պարոն Հովանեսյան, դուք փոխանցում լավ էլ ոնց որ թե նաեւս պետք է շուրջ գալ։ Գործը անում եք։ Շուրջ է պետք գալ, կվարվի թե չէ։ Արդեն ժամանակն է։ Արդեն տակացել է։ Այստեղ ուր հասանք, խնդրում եմ հերոսադիտողներին մեկնաբանենք, բանջարեղեն է կտրատել։ Բանջարեղեն է կտրտած, կտրատած, ուրեմն, որ գազ օջախին է, չէ, էլեկտրական օջախ։ Դե հավնել լինում է։ Էլի։ Հավնել լինում է։ Շատ լավ։ Ինչ բանան եմ, ամբողջը վերցել է իր վրա։ Հա, կարո՞վ պանիրը։ Էս վերջում։ Էդ պետքա չօրկանես։ Կարո՞վ նահետակը։ Կարակը դրած է կարակը։ Կարակը երբ պիտի ավելացնենք։ Արած է, այստեղ։ Հա, կարակը արդեն ավելացրել ենք։ Շատ լավ, հետո մենք այստեղ նաև կարքի կբերենք։ Կարո՞ւ մեր հերոստադիտողներին հետաքրքիր է, վստահ եմ երիտասարդ աղջիկներ հետաքրքրում են, քո սիրտ ազատ է, թե ոչ, զբաղված է, ինչ կարգավիճակում է գտնվում։ Դե պարոն Հովանեսյան, երիտասարդներին պետք է ուղենք այդ հարցը։ Կարո՞ւ եք ինձ մի հարցրել։ Հա, մենք հենց կարոյին ենք, առաջի ձեռքից։ Իմ սիրտը աշխատում է։ Իմ սիրտը լերում է, զբաղված է։ Հա, դե հա, ես ուղղակի չեմ ցինում։ Խնդրում եմ դիվանագիտական պատասխան, մի տվեք, չեմ ցինում շատ անձնականի մասին խոսել, ժամանակին շատ եմ խոսել, հիմա փոշմանել եմ ու դրա համար որոշել եմ ավելի քիչ խոսել, այդպես ավելի հեշտ է ապրելը։ Բայց եթե զուտ զբաղված կամ չզբաղված, օքեյ, զբաղված է։ Օքեյ, զբաղված, սա վերջնական պատասխանը, համարենք վերջնական։ Ցավոք սրտի զբաղված է։ Քի ցավոք սրտի, բայց։ Դե ցավոք երևի։ Մյուսների համար։ Հա, մյուսների համար, այո, ոչինչ, դե չէ, իմ համար չէ։ Հա, քո համար, իմ համար չէ։ Հետաքրիր է, քո հայրիկը քեզ անձնական կյանքում խորհուրդներ տալիս է, դու լսում ես նրան։ Այդ հարցում մենք շատ ենք շփվել։ Առաջին հերթին ես ու հայրս միայն հայր ու որդի չենք, ընկերներ ենք իրար, մենք լավագույն ընկերներ ենք։ Մենք ունենք շատ հարցեր, որ միայն իրար հետ ենք կիսվում։ Օրվա մեջ, օրվա ընթացքում էլ ասենք կարող է տարբեր գործերով լինենք, մեկ էլ գանք նստենք իրար ու սկսենք խոսել։ Խոսել, կիսվել, ինչ ա եղել կամ ինչ ենք մտածում։ Այսինքն մեր կապը նաև այդպես է, միայն հայր ու որդի չի, ինչ որ չոր վիճակ չի, այդպես մենք ընկերներ ենք, այդ ամենակարևորն է։ Ու մենք իրար շատ հարցերում ենք օգտակար եղել որպես ընկերներ։ Հենց ընկերական ձևով, ոչ թե հայր ու որդի։ Ոչ թե հայր ու որդի։ Հա։ ABC մակրոմիջոցների լայն տեսականի նորույթ է հայկական շուկայում եւ իր կայուն տեղն ունի։ Սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է։ Ու հենց դա է պատճառը, որ ABC մակրոմիջոցները ուղակի անփոխարինելի են կենցաղում։ Տեսականին բազմազան է շամպուն, լվացքի փոշի, հատակը մաքրելու հեղուկ, հեղուկ օճար եւ իհարկե խանութային երուզերից հետո ձեզ հարկավոր է մեկ կաթիլ ABC եւ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Կարող հիստ հայրիկ է եղել պարոն Հովանեսյան։ Հա, շատ, միանգամից կտրուկ է։ Այսպես մի բան ասեմ, էլի։ Հիմա հասկանանք հիստը ո՞րն է եւ կարկուկան։ Մի բան ասեմ։ Ամեն ինչ եւ ամենքը պետք է լինեն իր տեղում, ինչպես ընտանիքում եւ ընտանիքը։ Մայք։ Նաեւ պապը։ Ոչ ոք իրավունք իմ գրասեղանի վրա, անկամ իմ աղջիկները իրancs այդ, չգիտեմ, մազակալը իրավունք ունի լինի իմ գրասեղանում։ Իմ ոտնամանների դարակները որ կան, ոչ մեկի ոտնամանը իրավունք չունի լինի այնտեղ եւ իմը իրենց մոտ եւ կախիչը այդտեղից է սկսում։ Կամ նա կարծ է, որովհետեւ մենք հիմնականում այդպեսին չենք։ Բարթը ինչու՞մ։ Բարթը առաջին հերթին papai համար։ Այ papai համար է բարթը։ Անընդհատ այդ ամեն ինչը ասելը ժայնանալը, մենք այնպես չի որ չենք հասկանում։ Որտեւ զինվորական կարգապահություն է ստացել, կարող ժամանակին դեպս մենք ուրիշ ձև ենք, մի քիչ լինում է թափթփում ենք, մանավանդ ես շատ եմ թափթփում իմ հետևից ու շատ եմ խառնում ամեն ինչ տանը։ Դեմ պարոն Հովանեսյան, ուրشادիր։ Զսպված էլի լավ, բայց մեծ կարևոր բան ասեմ։ Փոքր ժամանակ էսպես էր, մաման կարող էր անընդհատ ժայնանալ, չգիտեմ են որ Ինչեր ասես, որ չի եղել մամայի հետ կապված։ Մաման ամբողջ օրը սպասում էր, ասում էր, հեսա պապան գալու է, հեսա պապան գալու է, ու որ պապան գալիս էր,
Սենց գալիս էր նստում էր, մաման պատմում էր ինչ եմ արել, հիմնականում ես էի տուժում, որտեղ երկու քուր ունենալը, դեմ այդ վատ կողմ ունի, ով ինչ ուզում անի, մեկա մեծ աղբերն է մեղավոր։ Դե ես եմ մեղավոր, գալիս էի կանգնում էի պապայի մոտ, պապան ինձ հայացքով նայում էր, մի հատ շատ խոսքեր ասում ջղայն, մի հատ ընդամենը, կամ ջղայնանում էր իր հայացքով, ես սկսում էի լացել։ Մաման ասում էր ամբողջ օրը ջղայնանում եմ, ոչ մի բան, մի հատ գորնի ատեկա։ Ու այդպես է։ Բայց կարո, այդ կարգապահությունը չի գալիս նաև զինվորական որոշակի մթնոլորտի հետ շփումից, որտեղ ամեն դեպքում զինվորական կրթություն եւ դաստիարակություն ստացող մարդիկ շատ կարգապահ են։ Հետո պապան սովետական միությունը իր մեջ այնքան շատ է, այդ դասիրակությունը նաև, այդ կարգապահությունը նաև պապերից, միաս։ Դե բացի այդ դու հայրը բավականին կանոնակարգված անձնավորություն ունի, հայրս։ Իսկ խիստ են եղել ձեզ հետ, պարոն Հովանես։ Ինչպես որ ես եղել եմ իրենց հետ։ Փաստորեն ես կարոյի խիստ։ Դե հա խիստ, բայց այնպես չէ, որ մենք նեղվել ենք այդ խստությունից, հակառակը, դա մեզ չի խանգարել, որովհետև ավելի շատ։ Բացատրական։ Մենք հասկացել ենք, որ այդպեսին պետք է լինի, չի կարա բացի թողի լինի ընտանիքը կամ ծնողի վերաբերմունքը իր զավակի անդամ։ Զավակի նկատմամբ։ Նորմալ է։ Կատնամթերքի ճիշտ չափաբաժինը ստացեք Biocat ընկերության արտադրանքից։ Արդեն 21 տարի մեր հաղորդման գործընկերը օգտագործում է բացառապես բնական կաթ եւ ներկայացնում է սպարողին լայն ընտրանի, դիետիկ մածուն, գեղեցիկ կազմվածքը պահպանելու եւ նրբահամ պանիրների տեսականի երեկոյան գինին վայելելու համար։ Biocat-ում որակ արժեք է, դե իսկ շոքին մի կում թարմությունը նույնպես կբերի Biocat-ը իր շատ համեղ սառը սուրճով։ Կարո, երկու բառով ասա, ինչ արեցինք, որ հերոստատիտողները պատկերացնեն եւ ուրենք հասեն։ Հավը տապակեցինք իր մարինացված այդ սոուսներով, հայմունքներով, հիմա տապակվում է դեռ բանջարեղենը եւ սունկն է հիմա մի քիչ եփում, որ հետո հեսա այս սերուցքը ավելացնենք ու ստանանք այդ սնկային սոուսը, որը պետք է հավի վրա։ Հավի վրա, հավի վրա պետք է։ Հետո ամբողջը իրար հետ ենք խառնում։ Հետո այո, ամբողջը բանջարեղենը այսպես կդնենք, հավն էլ այստեղ իր սոուսով։ Կարո, ոնց որ սա էլ է վառում։ Չէ, չի վառում։ Չէ, չի վառում։ Հա։ Չի լինում։ Կարո, փաստաբանք աշխատես, հետեւ երբևէ կվերադառնաս քո մասնագիտության, ինչը սովորել ես, պաշտպանես մարդկանց իրավունքները։ Իրականում ես իրավաբանություն սովորել եմ թատերականում սովորելուն զուգահեռ, հերակայի սովորում, այսինքն երեկոյան գնում էի դասի իրավաբանական, առավոտյան թատերական։ Երկու տարբեր մոլորակներ։ Սովորաբար այդպես բան չի կարելի, բայց ստացվեց այդպես։ Հա, երկու տարի, որ շատ դժվար էր, իրոք շատ դժվար էր, բայց ինչ որ կերպ կարողացանք։ Իհարկե իրավաբանությամբ շարունակեցի, որովհետև ես ընթացքում հասկացա, որ պապային էլ եկա ասեցի, որ պապ, գիտես, իմը չի։ Խնդրում եմ, պետք է համոզվեր, ես չեմ համոզվում։ Բայց նախապես ասել էր քո հայրը, որ դա կորնա չէ։ Չէ, ես ուզում էի, շատ էի ուզում։ Երևի շատը նաև գիտեք ինչից, այդ ինչ որ մեկին պաշտպանել, իրավունքներ, այդ բաները շատ էի տեսնում այդ ժամանակ, մանավանդ ֆիլմերի մեջ, նամանավանդ ֆիլմերի մեջ, ու ինձ դուր էր եկել կերպարը իրավաբանի կամ փաստաբանի։ Ավելի շատ այդպես էի ուզում դառնալ փաստաբան, բայց հասկացա, որ այդպես ինքը միշտ տանը բախվում էր, մեր առօրյայում իմ եւ իմ կնոջ ինքը բախվում էր մեկ այլ իրականության հետ, ամբողջ մշակութային մտնոլորտը միջավայրը։ Եվ կարծում եմ դա էլ ունեցա։ Եվ ի վերջո հաղթեց մշակույթը այս պարագայում, իրավագիտակցությունն էլ չնայած այս բարձր կլինի։ Երբևէ եղել է կարող այնպես իրավիճակ, որ քո իրավաբանական կրթությունը քեզ պետք է եղել ու դու ես որ սենց օրենքի բարձր մակարդակով պապայի հետ միջելու։ Միայն պապայի հետ միջելու։ Սենց ասեմ, ճիշտ ասած իմ կրթությունը ինչ որ ես ստացա, շատ շուտ ինքը մոռացվեց, որովհետև թատերականում իմ կյանքը այնպեսին էր ու այնքան լեցուն էր ամեն ինչ թատերականի հետ կապված, ինստիտուտի հետ, առհասարակ այդ ժամանակաշրջանի իմ գործնեայության հետ։ Ես երկրորդ կուրսից սկսեցի նկարվել ու ամեն ինչ փոխվեց էլ ավելի ուրիշ ուղությամբ, կարելի ասել բան չեմ հիշում արդեն։ Արդեն հասկանալի, բայց իրոք բան չեմ հիշում։ Պետք է վերընթերցեմ։ Մենք բանջարեղենը տեղափոխենք արդեն։ Երևի, եթե Ահա, լավ, այս նման թե ինքը բավականաչափ եղեր է։ Այստեղ թողնում եմ քեզ, արդյոք։ Դու կարող ես սիրուն, հա, դիզայնը նույնիսկ կարող ես դու ինքը տանել։ Շատ եմ ուզում ես դուրս ենց անենք, որ չվարվի։ Դու ես պահեմ։ Շնորհակալություն։ Գորգորը երևա, որ ես էլ եմ գործանում։ Ձերքերս նկարեք, ես գործ եմ անում։
Իսկ տանը առհասարակ գործանում եք, պարոն Հովանեսյան, օգտվում եք ինչ-որ կենսաբանական առումով։ Իհարկե, երբ որ լինում է ժամանակ, եթե այդ պահին լինում են տանը։ Դուք հետաքրքրեց սովետական ընտանիքի մոդելը, քննարկել եք ու վերլավել վերլուծել եք հայկական ընտանիքի մոդելը։ Սովետական կրթությունը, այո, շատ անհրաժեշտ էր։ Հայկական ընտանիքի մոդելը ինչով է տարբերվում եվրոպական ընտանիքի մոդելից, որ մենք այդքան խոսում ենք։ Բոլամ տարբերությունները շատ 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 են, արժեհամակարգերի վերաբերմունք, վարքագիծ, հա, այդպես բաներ։ Ես չեմ ասում, որ իրենցը վատն է, բայց մեզ մոտ այլ կերպ այդ ամեն ինչը։ Այս արդեն դառնում է վերջնական ուտեստը, իմի է գալիս, ես վստահ եմ, որ շատ համեղ կլինի։ Կտարածենք հետո։ Բերենք միջնամաս, որ հեռուստադիտողները ավելի լավ տեսնեն։ Իվարկե, այս վերջին շտրիխը։ Գիտեմ, սերուցքը համեղ կլինի, թե չէ, որովհետև ոնց որ սխալ էի անում, բայց չի հասկանում ինչը։ Պարոն Հովանեսյան, ամեն ինչում եք այսպես դետալային, որ ամեն ինչ իր տեղը լինի հանկարծ։ Հա, վստահ այդպես եմ եւ վստահ եմ պատասխանում ձեր հարցին, որտեղ ինչ նշանակողները կհաստատեն դա։ Իվարկե, պարոն Հովանեսյան։ Իրոք է, բայց կային մետես սպասիր։ Պարմեզանն էլ այսպես քերիչով անցկացնում ենք ու տեսքը դառնում է, սա որ ռեստորանում մատուցեին, հետո հաշիվը կբերեին, չէ՞, շատ զգալի մի գումար հենա։ Բանը տապակ ապսե որ լիներ, հարթ ապսե, ավելի գեղեցիկ։ Համտեսենք, սկսենք։ Շտուածին։ Դրեմ առաջինը թող կարոսը։ Դենս այստեղ դրեմ կարոսը քեզ։ Այ, ահա, բանջարեղեններով։ Պարոն Հովանեսյան, դուք էլ համտեսեք։ Շատ։ Ահա, այս բանջարեղեններ մի քիչ դնենք։ Քիչ էլ։ Ահա։ Դեպ հետո մենք ամբողջ թիմով համտեսում ենք, այս հարցը մեզ հաճախ են տալիս։ Հիմա տեսնենք, համը ինչպես է։ Փորձենք լինել անկեղծ։ Ոնց պայմանավորվել էինք։ Ահա, այսինչ համ, բայց իրոք համով է, պարոն Հովանեսյան։ Շատ համով է, իսկականից։ Չէ, լավ այական։ Ես զարմացած եմ։ Ես կարծում եմ, որ կորոնավիրուսից հետո արդեն ամեն մարդ մի բան կարողացնում ու կարողանում է պատրաստել, չէ՞, փորձը ձեռք է բերել։ Հələ։ Մին փոքրել։ Թող։ Դեպ սիրում եմ, որ հավը մի քիչ շատ է, հավը հրաշալի է։ Հավը շատ է սարել։ Դե նորակել եմ, մի քիչ կերել։ Արտակաղը շատ չի արել։ Կարող ես մոտ մի ինչ-որ մի հատված ա եղել, որտեղ իմ մոտ աղը նորմալ ա, բայց ասեմ, իրոք համով ա, չէ՞։ Ես զարմացած եմ։ Հա, որտեղ լավ ա ստացվել։ Իսկ մա դու փողանոցում երբևէ փորձ չեք ունեցես, ա ձեր առաջին փորձն էր, բայց շատ լավ է ստացվել։ Շատ համով էր, ասեմ։ Անչափ հաճելի է ձեզ հետ աղուածով կիսել այս ժամանակատվածը։ Նմանապես։ Կարող ես, մաղթում եմ, լավ դերեր, այն ինչ որ դու կուզենաս եւ կձևակերպես, թող դա կատարվի, եւ պարոն Հովանեսյան, ձեզ քաջ առողջություն եւ գլխավորը ուրախանաք ձեր որդիների եւ երեխաների հաջողությամբ։ Մեզ բոլորիս ամենայն բարիք։ Դե ինչ, աղուածով։ Արգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք, հաջողություն։